Մարտիկին Սաթենիկի գուլպաները հայտնի են ոչ միայն Քարահունջ գյուղում, այլև ամբողջ Գորիսի տարածաշրջանում։ People in Need կազմակերպության հայաստանյան ներկայացուցչության դրամադրած դրամաշնորի միջոցով ընտանիքը հիմնել է սեփական բիզնեսը։ Եթե ասենք միջոցներս ների մի քիչ արտադրամասը մեծացնենք, աշխատատեղեր կունենանք։ Բիզնեսի հիմնադրման 1 տարին սեպտեմբերին կլրանա գուլպաներն իրացնում են հիմնականում մոտակա գյուղերում բաժանում խանութներին։ Մի քիչ փողը ուշ են տալիս, բայց ոչինչ չէ։ 4 հաստոցով որական 300-ից 400 զույգ գուլպա են արտադրում, բայց եկամուտը դեռ մեծ չէ եւ ընտանիքի բարվոք պայմաններն ապահովելու համար Տիկին Սաթենիկի ամուսինը մեկնել է արտագնա աշխատանքի Ռուսաստան։ Եթե մի քիչ ընդլայնվի, երևի ամուսինս էլ արտ երկրից կգա աշխատել։ Նորաբաց բիզնեսի դժվարություններից մեկն էլ համապատասխան թելեր գտնելն է, որոնք նաեւ թանկ են։ Այդ խնդիրն էլ անլուծելի չէ, եթե լինի կայուն շուկա։ Անսվա ընթացքում գային մի 10,000 ատ 20,000 մեզ ասենք պատվեր տային, մենք ավելի մեծ ցեղ կունենային, բայց այդ պատվերը չկա, մենք մեր միջոցներով տանում ենք, ծրում ենք։ Մալինցյանների ընտանիքը նաև անկողնային պարագաներ է կարում, նախշերն արվում են հաճախորդի ցանկությամբ, ծանրաբեռնված աշխատանքից ընտանիքը չի նեղվում, հպարտանում են, որ իրենց արտադրանքը մարդիկ հաճույքով են կրում, մանավանդ որ գինն էլ մատչելի է, 80%-անոց բամբակյա գուլպաների գինը ընդամենը 200 դրամ է։